Իշխանությունը սպառել է նախագահական ընտրությունները կեղծելու միջոցով իր իշխանությունը երկարաձգելու ռեսուրսը, դրա համար դիմում է սահմանադրական հեղաշրջման։ Այսօր Հայաստանի քաղաքագետների միությունում ընդդիմադիր առաջնորդների մասնակցությամբ կազմակերպված կլոր սեղան քննարկմանը հայտարարեց քաղաքագետների միության նախագահ Հմա Յակովանիսյանը։ Սահմանադրական այս հեղաշրջման միջոցով էապես սահմանապակվում է քաղաքացիների հնարավորությունը ընտրությունների միջոցով ձևավորել իշխանություն, այսինքն այս նոր սահմանադրությունը հակասության մեջ է գործող սահմանադրության անձեռնմխելի երկրորդ հոդվածի հետ։ Ազգային ժողովի Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանի կարծիքով կայացել է հանրային համախմբում, նա հիմնավորեց. Սա ընտրություն չէ, որը պետք է դառնա մրցակցություն թեկնածուների միջև, ծրագրերի միջև, կուսակցությունների միջև, սա մի ճակատագրական ընտրություն է այս ժողովրդի համար, որը կամ պետք է հաշտվի իրեն կերեքող ռեժիմի, Սերժ Սարգսյանի ռեժիմի գոյատևման շարունակականության հետ, որը ըստ էության բոլորն են համաձայն են, որ նշանակում է աղետ դեպի համար, կամ պետք է վճռականորեն թոթափի այդ ռեժիմը, վճռական ոչ ասի նրա ծրագրերին։ Լևոն Զուրաբյանը նշեց, որ ընդդիմադիր ուժերը նույնպես միասնական են սահմանադրական փոփոխությունները մերժելու և ռեժիմից ազատվելու հարցում։ Հնարավորություն է ստեղծվել հայ ժողովրդի համար թոթափելու այս գիշատիչ ռեժիմը։ Զուտ քարոզարշավի անդումով մենք կարծում ենք կարող ենք արձանագրել, որ հասել ենք կարևորագույն երեք նպատակի։ Առաջինը այն է, որ ժողովուրդը ամբողջությամբ ընկալել է և գիտակցում է, որ սահմանադրական փոփոխությունները հավասար են Սերժ Սարգսյանի ռեժիմին, այսինքն հավասարության նշան է դրվել այս երկու հասկացությունների միջև, բոլորը հասկանում են, որ սահմանադրական փոփոխության այսպես ասենք ընդունումը նշանակում է ստեղծել հնարավորություն Սերժ Սարգսյանի համար շարունակել կերեքել մեր երկիրը։ Լևոն Զուրաբյանը նկատեց, կարևոր ձեռքբերում է այն, որ Սերժ Սարգսյանին հեռացնելու և հանրաքվեին ոչ ասելու միջև ժողովուրդը դրել է հավասարության նշան։ Ժողովրդի զանգվածային վճռական ոչի քվեարկությունը դառնալու է գլխավոր երաշխիքը, որը ջարդելու է ընդրակերծարարության մեքենան։ Այսօր ժողովուրդը մեծամասամբ ակվում է այս գնահատականներին։ Ազգային ինքնորոշում միավորման առաջնորդ Պարուհ Հայրիկյանն էլ նշեց, որ Սերժ Սարգսյանը հենց այնպես չի կարող դադարեցնել հանրաքվեի գործընթացը։ Իրավական հիմնավորումը կարող է լինել մեկը՝ բացահայտել սահմանադրության խախտում, ընդունել, որ այդպեսի խախտում եղել է, իսկ մենք այդպեսի հնարավորություն նախագահին տվել ենք, և գործընթացի ընթացքում տեղի ունեցած սահմանադրական խախտումը վերացնելու նպատակով միայն այդպեսի հիմնավորմամբ նա կարող է դիմել սահմանադրական դատարան, որպեսզի սահմանադրական դատարանը սահմանադրության հիման վրա որոշում ընդունի կասեցնել հանրաքվեին։ Ժառանգություն կուսակցության առաջնորդ Ռաֆի Հովանիսյանը ներկա գտնվեց քննարկմանը կարճ ժամանակով, ելույթ չունեցավ։ Նա հրաժարվեց պատասխանել լրագրողների հարցերին, ասելով, որ վաղը հրավիրած ասուլիսին կանդրադառնա բոլոր հարցերին։ Մնացած հարցերին ես սիրով վաղը կպատասխանեմ։ Սիանուշ Պապյան, Արթուր Ղահրամանյան, Առաջին լրատվական։